ich kann ihn warte, das schaut das Süßte. Damit kann er das gar nicht kann. Ja, der Arme. Jetzt tun wir nur in Noritz dein Geld. Du warst wenig. Schön, schön, nicht. Ah, meinst du wirklich, ich warte. Anima, amen, nur, wurde genannt, warte. Da warst du was hier, bitte. Ասորը Երևանը երիտասարդ վարդագույն քաղաքն ասում, հիմա պետք է ասենք վարդերի քաղաք։ Հա։ Արմեն, զգում ես ես գուրունքը։ Էլ ասում ես։ Իսկ ասես կարող է հարփացնի մարդը։ Մոտոցիկլետները կթողեն մարդ հարփի։ Իրանց աղմուկով։ Գերեզմություն ստորցի։ Հագեցինուզ մեր ժողովրդին ցույց տալ։ Այ մարդը էսենց մի հատ փոքր այգի ունենա։ Էսքան վարդեր։ Մտներ հարբեր, դու զգար, հա։ Մտներ էսենց նստեր կողքը լռության մեջ։ Յանա։ Զրուցեր վարդերի հետ։ Ինիջալես մի հատ գրքում տես բան հանդիպեցի, գնում ա ինքը։ Ես մեր ժողովրդի քաղաքի ես ավտոբուսը սպասում եմ, մարդիկ վերանան գնա ինքը։ Ես տեղ արդերը մարդիկ կանգնած սպասում են ու այդ բուրմունքի մեջ։ Հաճելի է։ Չնել շտապում, չի՞ ոքսնել։ Հա, էլ ինչ կա շտապելու։ Լավ հոտա գալի։ Ես մեկը չի ուրա։ Հա, ես մամահանում։ Մետ հասուս։ Ես մեկենաների բարձր երաշտությունը նույնն է, ինչ որ քաղաքի կեղտոտելը։ Հանա ջան, պաղպաղակ ուզում ես։ Շուր, շուր։ Ինչի՞։ Լավ տաք է արդեն։ Մորացել ես։ Հա, բայ, հա։ Երեկվա ծիրանն էլ էր դրա համար ժողովուրդ, այն էր գրել, ասում է մի հատ չառաջարկեցել Անահիտին։ Ոնց որ սիրտս դանակ մտցնեին, տեց բան կգրեն։ Երեխեքը ինչպես միշտ բարձր մակարդակով գործեր են անում։ Մենք դեռ ենք կանգնած։ Մենք դեռ ունենք, հա։ Մենք ես մտքում եմ, որ դեռ ես մտքում եմ, շատ քիչ եմ գրել։ Ամենա դժվարը, որ երեխեքը մեծանան նույն ձևի տաղանդավոր մնան, չէ՞։ Չի, Արմեն, դիտես ինչու մի բան կոտրվում է երեխեքի մեջ, երբ որ սկսում են կրուժոկները հաճախել։ 9-ը հիշում ես ոնց էր պարում։ Դեռ մի ասում։ Հետո հենց գնաց պարի, լրիվ է ճկունությունը կորավ երեխը։ Ոչ, դղդղկոցները ինչ որ ասում։ Նույնն էլ Արմենը նկարչությունը իր, հիշում ես իր ֆանտազիան։ Հիմա այդքան չի զարգացած ինչքան այն ժամանակ։ Կարող է ձեռը ավելի վարպետացած, բայց ոչ։ Այդ էլի վարպետությունը բարձրանում է։ Խանգարում է, հա, ֆանտազիան։ Չի խանգարում, ուղղակի վարպետությունը չգիտեմ, այդ դժվար գործում։ Ինչու՞ ռամկետի մեջ է, էլի դառնում։ Երևի։ Նա ասա։ Շատ, բայց ես հիշում եմ այն ժամանակ, որ նոր էս կենտրոնը բացվեց, ամբողջ այդ վիտրինան նկարներ էր երեխի։ Դե այն վաղ լիաթոք աշխատում էր, հիմա ինչ որ տանջեցին Անահիտ արդեն։ Ես ասում եմ, ինչի՞ ոչ մի օրինք չի ընդունվում ես։ Ինչ օրինք։ Քաղաքին խան այդ աղմուկը, որը խանգարում է բոլորին, ես ամուսված։ Հա, դե ի՞նչ։ Բայց ի՞նչ։ Բա Պիտերին չես հիշում այնտեղ։
Լրիվ սոս կա վերևից, որ անցնում ես։ Իծրա։ Բարի երեկո ձեզ։ Մենք ենք գնում ձեր կադրի մեջ, որ մենք մտածելու ենք, մենք բացու դերը։ Հա, մենք հա փախում ենք ձեզանից, որ ձեզ չտերանք։ Ողջույն։ Ողջույն։ Ո՞նց եք։ Երազան դիպես մի։ Աջելի ալոսել։ Ասենք, ռուսնի պամաշը։ Ես հենց նոր գիտես, ուզում եմ ասել, որ նկատում ես նենց շներով մարդիկ շատացել են քաղաքում ընդհանուր, ասենք են սովետի բանի հետ համեմատած, չկա տենց տպավորություն քունոտ։ Սովետի հետ համեմատած այո կա, բայց ես վերջի տարիներս շատ են բաբշի շներով մարդիկ, այդպես կասեմ։ Ատենց որոշեցիր, հա՞։ Հա՞։ Ատենց որոշեցիր ձևակերպես։ Այո, ազատության դուխ ոնց է հայերեն, հոգի։ Հոգի։ Այո, ազատության հոգի կա, մարդիկ անունեն են, ինչ որ ուզում են։ Ինչու ինձ դուր է գալիս։ Ինչ որ սիրում եմ, հա։ Այո։ Ստեղ էլ ինձ լավ խաղող են, հա։ Թարմա, հա։ Թե թարմա։ Թարմա։ Ժամանում։ Վարդի թարմա։ Նմանացրեցի։ Իմիջալես դու մեր այգու վարդերը տեսա՞ր այն օրը իջար։ Հա։ Սիրում եմ։ Մի հատ էր ուղակի թուպը։ Այս կաղնիները լավն են, չէ՞, Աբովյանի այս հատվածի։ Ինձ բավջի դուր է գալի Աբովյանի այս բանը, ձևավորում այս մայթը կիսված, բայց չհաշված իհարկե, որ այս սեղանները բարձացրեցին, մայթը ծածկել են ամբողջ։ Այդքան չի խանգարում ոնց որ։ Վերևն էլ տեսար, չէ՞, Փարիզյանը։ Հա, բայց ինչ որ մի տեսակ համով է արած, ինձ չեմ ավելի թվում, որ ես քեզ ասեմ, այսօր Հասմիկին կոմենտին պատասխան էի գրում, ու այդ վաղ ինքս հասկացա, այս Աբովյանի, գիտես ինչն է դուր ներս ինձ թվում ա գալի, ինձ ամեն դեպս հաստատ։ Այդ նոր շինություններ բաներ չկան էլի, բոլորը հիներն են, շենքերը, փողոցի լայնությունը, բանը, սա հենց ճիշտ է մի տեսակ էլի, չափի մեջ։ Այն նոր տեղերը, որ ընկնում ես, այդ անհամաչափությունից մի տեսակ շշկրվում ես։ Վատ ես քեզ զգում։ Մոսկվայի դիմացի մայթն են լավները, մի փոքր երկու արգանի շենքերը, ինձ դուր էր գալիս։ Հիմա արդեն չկա այդ։ Չէ, արդեն ներքև արդեն լավ չի էլի, ինչքան գնում ես դեպի հրապարակ, այն հյուսիսայինի մոտից սկսած արդեն լրիվ սարսափելի է, ասենք հրապարակի մոտից, որ նայում ես հյուսիս բանը դեպի վերև էլի, Աբովյանով, այն հյուսիսայինի անկյունային շենքերը, իսկ ես մասը չէ, ես մասը լավ է, մնացել է համաչափությունը։ Ստեղել են շիվարած մարդն ա։ Պտտվում ա։ Շուտ բանից թեյ չենք խմել, չէ՞։ Ինչքան գնալու ավելի շուտ բանից դառնա։ Մինչև հոկտեմբեր։ Վերջը բերեցի իմ սիրած խաչմերուկը, այն օրը չհասանք ստեղ։ Ես էլ ասում եմ, ես ինչ նկարում ես։ Ես էլ նոր հասկացա։ Անկուշտ ձևի։ Դե գնանք հենց ընդեղ էլ հրաժեշտ կտանք։ Ես էլ ինչ պատ է, ես էլ չէ, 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 ես է
գնացել Արմենի թատրոնը, էլի գալիս է այդ թե Արցախուտը, հա, թատրոնն էլ է օնլայն, այդ քեզ բան։ Բասեի դիսինդումնա։ Իսայլա գիտես բուրում։ Էլի վարդի է։ Այո։ Ոչ ինչ լավն է։ Հոգնեցի հիանալով։ Ես ա նկար եմ։ Ոտես մասը խնդի է, տես։ Մի լավ մեհատ սլավան է, ես է բարձասնենք։ Չէ, չենք կարա բարձասնենք, կորոնավիրուս կընկնենք, չենք բարձասնում։ Չէ, ինչ գործում ես։ Համարյա հասանք, բայց ընդեղ նստարան կար, հիմա չկա։ Հիմա ես տեղ ատես։ Այս լավ տեղ չէ։ Հա, ընդեղ անկյունն է լավ։ Համել զանիտը։ Բաղջի։ Արաքս, գինի խմելու տեղն էր։ Ժորժան, անտեղ ասած հաղորդումները նայում եմ ես, քանի շատ լավ հաղորդումներ։ Հա, դուք Երևանում եք բնակվում։ Ուտաժը ցանոթ հանդիպեցի ձեր փեսան, Վարդանի հետ աշխատել եմ։ Հա, 80 տվել։ Առաջի փեսն Երևան ստեղ։ Շատ լավ հաղորդումներ։ Հավանում եք։ Ու դուք երևի պոլիտեխնիկի փսիկն եք բարձր։ Պոլիտեխնիկի մեքենաշինական։ Հա։ Մեքենաշինական։ Ես ինքն եմ պոլիտեխնիկա բարձր, բայց 4 տարի ձերանից փոքր եմ։ Փոքր եք, հա։ Փսիկը կամնի սիլիկատը որ ասում եք։ Հա, դա այնտեղ եմ, հենց ինչ ավարտել եմ այնտեղ եմ աշխատել։ Շատ լավ։ Ձեզ լավ օր։ Հասանք մեր սիրած անկյուն։ Հա, ես է, բայց ամենալավը ստեղ էր, այստեղ որ գրած էր, ամենահարմարն էր։ Բայց ինչ ու շիտել էր, չէ, հիշում ես ինչ ու բան էր գրած։ Չէ, լավ չեմ հիշում։ Շիտը հանել եմ, շիտնել եմ հանել։ Ինքիչ Թումանյան փողոց։ Ու հրաժեշտ եմ, չէ անեք։ Ինչ կարծիք ես։ Ես այստեղ մեծ հաճույքով ես նստան կնստեի, բայց ես դեմ եմ։ Անայ ջան, ես որ քո ասածներին հետևեմ, հա պետք է կադրը թռցնեմ ստեղից ընդդեմ։ Թույլ կտաս ցույց տամ։ Ես րոպեին։ Ես հրաժեշտեմ կնստեմ քո նստարանին։ Այն ավելի ոնց չգիտեմ։ Որն է, այն անստեց են աղջիկը։ Հա, սրա այդ ես։ Այդ շիտ է, դեմ է, ինչ այս գրել են ժշտը։ Եղա, իսկապես։ Ասում եմ, մենք լրիվ ուրիշ բան էինք պլանավորը այսօր նկարելու, բայց այդ Աբովյանի վրա, որ կանգնեցինք, զմայլվեցինք ու մնացինք։ Ոչինչ, մեր մտածածը մի ուրիշ օր կնկարենք։ Ուրիշ պլաններով դուրս եկանք։ Լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Ստեսցյուն ձեզ։ Աբովյան Թումանյան խաչմերուկից։ Ոչ սիրված տեղից։ 7:25 րոպե։ Ինչ լավ է ուշամացնում։ Հա։